Ինչիա 40-50 տարեկան հայ կինը կին, իսկ 40-50 տարեկան ռուս կինը ծյոցկա։ Որտեղ ես աշխատում, տղա ջան։ Yes, Agency of Public Relations Manager եմ ընդ։ Անգլերենի դասատու ես, Hamlet։ Ես Ռոլանդո։ Մենի ասակո։ Ես ժամը ասա էլի։ Ժամը 50 դոլար։ Ոչ ժամը 50 դոլար։ Վիտամինը կոմ։ Դիտեք այսօր ժամը 22:40-ին շնթի եթերում։ Տոմսերի համար զանգահարեք 56 14 20 կամ այցելեք Պուշկինի 3-ա վիտամինը կոմ։